Բարև ձեզ, սիրելի հայրենակիցների, եթերում Արևմտյան Հայաստան հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սորվա ծրագիրն է, Western Armenia շաբաթաթերթին 31-րդ համարն այդ ուս եկալ, Բաքուն դիմում է ակնհայտ ստախոսության նշան ստալի հետի, թա իբրև հայկական եկեղեցիներին գերեզմանոցներին կանգունն ու վնասվալչն, պատրաստվում է հայրենական երկրորդ Արբանյակը, Վանա 1700 տարեկան եկեղեցին սպասում է վերականգնման, անհրաժեշտ է միջազգայինորեն իրազեկել Հայաստան անկատմամբ ադրբեջանական թշնամանքի քաղաք հակականության մասին։ Western Armenia շաբաթաթերթին 31-րդ համարն այդ ուս եկալ, թեզը համարի շապիկին ուղթից բերդաքաղաքի լուսանկարնա, մայիսի 24-ին լրացալ Արևմտյան Հայաստանը ազգային ժողովի հիմնադրման 11-ամյակը, Western Armenia շաբաթաթերթին 31-րդ համարումը կարիք ծանոթանակ Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովին 22-րդ նիստի օրակարգին կառավարության խոսնակի ելույթին հայը ու հայկական նշարքում հայկական խոհանոցում իրան ուրույն տեղը զբաղեցնող հարիսայի մասին Արևմտյան Հայաստան անահատակների կյանքի պատմությանը մինգել մի շարք այլ թեմաների։ Շաբաթաթերթի հայերեն, անգլերեն ու ֆրանսերեն տարբերակների PDF ձևաչափը կարիք ներբեռնիք Western Armenia TV-ին կայքը։ Բաքուն էլ ինչքան օզի յուրան նշան ստա որպես հանդուրժողական երկիր, մինա քանդված հայրավոր հայկական հուշարձանը խոսումն անհանդուրժող ու ագրեսիվ բնույթի մասին։ Սրա մասին ահազանգում է Monument Watch ակադեմիական հարթակը, ճշնամի 2020 թվականից սկսալա լայնորեն ցուցադրել է Բաքվի կենտրոնում գտնվող հայկական Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու լուսանկարներ։ Սրանով օզման նշան ստա թա իբրև հանդուրժող է։ Եթե մինչև 2023 թվականը այս թեզերի տարածման զբաղվելիս են լարպաշտոնական լրատվականեն, ապա հիմա այս արշավի մասնակից ընտրալ Բաքվում գործ մխելա մեդիա դեմքեր, որոնք փոքրիկ տեսանյութեր են հրապարակում, բայց Բաքուն բնականաբար ցուցադրում չի պատմական ուտիքի, հարակից տարածքների հայկական տասնյակ շեների ավերակն են, քանդված վնասված հայկական եկեղեցին են, գերեզմանոցն են։ Ուշագրավ ավել է տեսանյութերում նախքան 19-րդ դարը կառուցված եկեղեցին են անվանվում են աղվանական, հայկականը մենակ 19-րդ դարում կառուցվածն են։ Ստեղ Բաքվի այնգյունը անուղակի կերպով տարածվում է թահայերի իբր մենակ 19-րդ դարում տարածաշրջանում հայտնվելու քարոշչական սոտնա։ Այս տեսանյութերի շարքում եկեղեցիներից բացի կարևոր տեղադրամադրվում նաև հայկական գերեզմանոցներին, ցուցադրվում են լավ վիճակում գտնվող խորհրդային տարիների ու 19-րդ դարավերջի արված թաղումն են, իբր թա ապացույց վերջնած հակամարտությանը ադրբեջանցիք վնասալչի նաև հայկական գերեզմանոցներ։ Սրանով ակադեմիական հարտակը պնդում է, Բաքուն դիմում է ակնհայտ ստախոսության նշան ստալի թե հետի թա իբր հայկական եկեղեցիներ գերեզմանոցներին կանգունն դրանք հանամ վնասվալչն։ Բազունգ տիեզերական լաբորատորիան գործանում հայրենական երկրորդ Արբանյակին Իրան, առաջինի Հայասաթի, առաջինի համեմատ երկրորդը իննանա չափերը 6 անգամ ավելի մեծ ու ունենալու է տեսախցիկ։ Այս դոնա երկու խնդիր են տիրել՝ ձերբեն ուղեծրում օպտիկական սարքավորումների հետ աշխատելու գիտելիքն ու փորձ։ Երկրորդ նպատակը Արբանյակի հայկական արտադրության կոմպոնենտների փորձարկումն է տիեզերքում։ Ըստ նախնական հաշվարկների Արբանյակը պատրաստային են թռիչքի 2026 թվականի վերջին։ Հայասաթ առաջին Արբանյակը անցալա ձայնային ազդանշանի ռեժիմի ու հաջողությամբ տիեզերքից հեռարձակման կոմիտասի Կաքավիկ Մեղեդին վերա այժմ ընդունում լուսումն աշխարհի տարբեր ռադիոսիրողն է։ Այն տիեզերքը հատույց բերվել 2023 թվականի դեկտեմբերի 1-ին։ Իրանա սահմանին գտնվող Վան քաղաքին 1700 տարեկան Սուրբ Բարդուղամեոս եկեղեցին վերգանձագողն են քանդել են սպասում է վերականգնման։ 1700 տարեկան Սուրբ Բարդուղամեոս եկեղեցին Ալբայրակ թաղամասի մդ Զափովտին Եշող Թումբին Յանը Սարքա Վանի Բաշկալե թաղամասից 23 կիլոմետր հեռավորության Իրան ուշտեղ ենթադրաբար գտնվում է Բարդուղամեոսի Հիսուս Քրիստոսի առաքյալներից մինին գերեզմանը ու քրիստոնյաներին հետի կարևոր պաշտամունքի վայրը։ Մարզում ապրող քաղաքացիներն օժմուն վեր պատմական եկեղեցին վեր վերջերս ավերվալա գանձ որոնողների կողմից վերականգնվել ու պեսվի զբոսաշրջության հետի։ Տարածաշրջանում բնակվող Յլդրմ Շիշմեկ անունով քաղաքացին հայտնալավեր պատմական շենքը քանդվելա, Շիշմեկը պահանջալա վերականգնել շինությունը։ Անհրաժեշտ է միջազգայինորեն իրազեկել Հայաստան անկատմամբ ադրբեջանական թշնամանքի քաղաքականության մասին, վերախաթարում է մեր անվտանգությունը կոպտորեն ոտնահարում է միջազգայինորեն երաշխավորված իրավունքներ։ Օրինակ, Տավուշ Հայաստանը պետական սահմանին ստի կոչված սահմանազատման հետևանքով ադրբեջանական զինված զինծառայողներ անիրավաչափորեն հայտնվում գյուղերի հարևանությամբ, տա խաթարում է մարդկանց անվտանգությունը ու կոպտորեն խախտում է իրենց իրավունքներ։ Տավուշակ իրանց շենը տանող այլընտրանքային ճանապարհը անվտանգ չի, շենը գտնվում
գտնվում է ադրբեջանական Թիրախի ներքո։ Ոսկեպարի 7-րդ դարի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին հայտնվել է պետական սահմանին ադրբեջանական անմիջական Թիրախի ներքո։ Ազատամուտ, Կայան, Այգի Հովիտ, Վազաշեն, Ոսկեպար ու այլ շենեի ճանապարհն են անվտանգություն ու այդ շենը կաղնածն մեկուսացման վտանգի ռչի։ Հայաստանաբնակիչների քաղաքացիական տները հայտնվում են ադրբեջանական վերահսկողության ներքո։ Սիրելի հայրենակիցներ, այսօր այդ է, սկսենք նախատեսալ շնորհակալություն շադրության հետ, պնդկացիք։